Դե ինչ, օրը ցերեկով ծրագիրը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում։ 51 60 36 հեռախոսամարով կարող եք մեզ զանգարել, շփվել ոչ միայն ինձ հետ, այլ նաև արդեն իմ հյուրերի հետ, կարող եմ ասել նաև ձեր հյուրերի հետ։ Ես գիտեմ, որ շատ-շատերը ունեն երկրպագած երկիչներ, բայց նրանց հետ ոչ մի ձև չեն կարողանում կապ ստեղծել, խոսել հիացմունքը կամ թեկուս վատարարքներն էլ ներկացնեն եւ ասեն շփման միջոցով։ Տվյալ պայն դուք ունեք հնարավորություն ձեր նախընտրած երկիչների համար խոսել ոչ միայն ուղի եթերում, այլ ողջունել հարցերի պատասխանները ստանալ։ Համոզված եմ, որ զանգերը այսպես կսկսեն, որովհետև մեզ մոտ աղավարում ողողված է մաքուր, հալալ, զուլալ ժողովրդական երգ ներկացնող երգիչների, այսպես ասած, ժպիտները եւ նաեւ երգիչ, որը նաեւ նորից հաղթող է նախագծում։ Սիրով ներկացնեմ նախագիծ ժողովրդական երգիչ Չակերտավոր ասած նախագծի մասնակիցներին եւ առաջնին եւ երկրորդին հաղթողներ նաև X Factor։ Բնական է հարգանքներ Շանթ հեռուստաընկերությանը, որ այսպիսի նախագծեր կարողացան իրականացնել, եւ մենք կարողացանք նաեւ ստվերից լույս աշխարհ բերել նաեւ այն երիտասարդներին, որոնք 100% ձևով ներկանում են հանրությանը։ Եվ այսպես, Սևա Կամրոյան, այսքանով արդեն ամենից ասված է, ժողովրդական երգիչ նախագծի առաջնի հաղթողը, մեզ մոտ աղավարում Հայկուի Բաբախանյանն է, տվյալ նախագծի արդեն երկրորդի հաղթողը, եւ իհարկե Վրեժ Կիրակոսյանը, որը X Factor-ում բնական է նորից հաղթեց։ Բարի օր, բարի գալուստ ձեզ։ Տվյալ պահին մենք լսելու ենք հաճելի կատարում, զուլալ, մաքուր, հալալ ժողովրդական երգ, որ ներկայացնում է Հայկուհին բոլոր այն հեռուստադիտողների համար, ովքեր որ տվյալ պահին դիտում են եւ երկրպագում են Հայկուն։ Վայելեք։ Աչքերի ամուր սևին, լոր բասարի մոշ եմ ասում, էդ հայացքիդ կտրող թերիտ, մոշի թպի պուշ եմ ասում, ու թե մոլոր կթապարես, մեր տում վերող ճամփաներում, լոր բասարի թևը դեղին, վիրավոր հավ կուշ եմ ասում, ու թե մոլոր կթապարես, մեր տում վերող ճամփաներում, լոր բասարի թևը դեղին, վիրավոր հավ կուշ եմ ասում, կուշ եմ ասում, կուշ եմ ասում։ Բաղի միջին ման են եկել, հազար քերի հազար գոզալ, ջահել սրտիս դուր են եկել, բայց մի են քեզ հենց որ տեսա, ասես սիրտս ելավ տեղի, սիրո տված քո խոսումի սրտիս միջին հուշ եմ ասում, բայց մի են քեզ հենց որ տեսա, ասես սիրտս ելավ տեղի, սիրո տված համբույրի քո սրտիս միջին հուշ եմ ասում, հուշ եմ ասում, հուշ եմ ասում։ Աշխարհին մեծ բաղ եմ ասում, բաղում հազար տեսակ մրգեր, քասեր մրգին բար եմ ասում, քոնասելի սիրոդ համար օր ու գիշեր տաղ է ասում, սիրո տված քո խոսումին սրտիս միջին հուշ եմ ասում, քոնասելի սիրոդ համար օր ու գիշեր տաղ է ասում, սիրո տված քո խոսումին սրտիս միջին հուշ եմ ասում, հուշ եմ ասում, հուշ եմ ասում։ Հարսնակարիցյուների պես, մի վարարի, մի պղտարի, ոտաղ պյուրի ճրերի պես, քոնազելին գազեամում, նոր վասարի սմբուլի պես, մի վախենա քեզ իստոքում, քեզ իմ յարան ուշ
չեմ ասում քոն ասելին ասեանում լորվասարի սմբոլի պես մի վախենալ քեզնից թաքուն քեզ իմ յարանուշ եմ ասում նուշ եմ ասում նուշ եմ ասում Գեղեցիկ կատարում պետք է վայելենք նաև Սևա Կամրոյանի կողմից եւ ես կխնդրեի ավելի շատ գեղեցիկ ձեռ ներկայացուցիչները ավելի հարմար դիրքավորվեն հեռուստաէկրանների առաջ Սպասեն սոխակի Արան սոխակ թարամած Կարոտ են պսագի Արան սոխակ թարամած Կարոտ են պսագի Արդյոգով է Սիրտս կդողա Սիրուհիս ուլ է գնում Ախ սիրտս դխաղա Սիրուհիս ուլ է գնում Ախ սիրտս դխաղա Վիալպայն օրոցերեկով ծրագրի շրջանակներում ես կարող եմ ասել արդեն երկի պրիմիերա իրականացում է X Factor նախագծի հաղթող Վրեժ Կիրակոսյանը բոլորային հեռուստադիտողների համար, ովքեր որ նրան երկրպագում են կամ այս պայծ արդեն սկսելու են հավանել։ Amen.
շնորհակալ ենք։